Veselim nerans bahok nere, nerans kantrank nere, yemişt asilim, armiyutuna, vuşmiyay, sosyalakan yev iravakan xantir ner petke luci, ayl petke naev vorakyal kartuchan hartsere luci. Kapaksvats, poh kapaksvats, devruci, tanoyunutyan yev mankavarjakan kolektivi het. Yev sernaym em, mer lavaguin deprosneri tanorenerin, paron Navasardyan en stats, 130 դպրոցի տնօրեն Ներսիսյանը, 150 դպրոցի տնօրեն Խաչատրյանը, 160 դպրոցի տնօրեն Կոշկյանը, 127 դպրոցի տնօրեն Ներսոնը, ասելսս նաե, որ շատել են բոլոր դպրոցների հետ, և բոլոր միաձայն ուսուցիչները խնդրում են հասնաժողովից, որ դրույքաչափը իջացնել մինչև 18 ժամ։ Եթե հնարավոր է, չնայած դա, եթե ոչ այս տարվա, գոնե յալիք տարիների հարց լինի։ Երկրորդը քնդրեի կրթության գիտության ես հաստաժողովը, որ կազմավորվել է ազգային ժողովում, նրա անդամները հաջախակի իզնման լինեին դպրոցներում, շփվեին տնօրենների կոլեկտիվների ուսուցիչների հետ։ Թեկուզ դասալսումներ կազմակերպեին, խոսեին, զրուցեին մանկավար ուսուցիչների հետ, և դա ահագին նրանց կտար այս չափորիչների քննարկման հարցում ճիշտ լուծումներ տալու համար։ Ես ուզում եմ մի հարց էլ բարձրացնել, որ դպրոցներում պետք է նաև ֆիզիկական կուլտուրայի հարցը դրված կբարձրացնել, որովհետև հաջախակի ինձ կանչում են Վազգեն Սարգսյան համալսարանի, ռազմական համալսարանի ուսանողների համար, կուրսանների համար դասախոսություն կարդալու, որպես պատերազմի մասնակից, այստեղ է նաև ելույթ ունեցավ իմ մարտական ընկեր Ֆելիքս Պողոսյանը, և ես այնտեղ կուրսաններին առաջարկում եմ գիտելիք, ֆիզիկական պատրաստվածություն և արիական ոգի։ Սա մեր երիտասարդ սերնդի հիմնական կրթության չափորիշը պետք է լինի։ Որովհետև լավագույն գիտելիք ունեցող անձը, եթե չունի ֆիզիկապես պատրաստված առողջություն, նա ընդհանրապես կյանքում շատ բան անել չկարող։ Եվ եթե անձը ունենա լավ գիտելիքներ, ունենա ֆիզիկական պատրաստվածություն, բայց նրա մոտ նպատակ և ոգի չլինի։ Ես կոչ եմ անում բոլոր դպրոցի աշխատողներին, ուսուցիչներին, տնօրեններին, արիական ոգին մտցնել մեր աշակերտների հոգու մեջ։ Որովհետև առողջ մարմինը, առողջ մարմնում առողջ ոգին քիչ է, պետք է լինի նաև առողջ միտքը, այդ չափորիշը պետք է լինի առողջ մարմինը, առողջ մարմնում առողջ ոգին և առողջ միտքը, թե չէ մենք տեսնում ենք մեր ասակության մեջ ինչքան վատ մտքեր կան, վատ մտքեր, այնպիսի մտքեր, որ առատավորում են մեր ժողովրդի վարկը։ Մեկ էլ ես կարաջարկեի, որ հասնաժողովը հաճախակի կազմակերպեր լավագույն դպրոցների փորձի փոխանակում։ Օրինակ, ես հիշում եմ, ես պարոն Թորոսյանի հետ, ստեղ է չէ, պարոն Թորոսյանի, կազմակերպել ենք փորձի փոխանակում Մարտունի շրջանի Եղարքունի գյուղի ավագ դպրոցների հետ։ Եվ ինչպիսի գիտելիքները ստացան և այնտեղի դպրոցի երեխաները և 158 դպրոցի տնօրենի երեխաները։ Այս մտքերից բացի իմ հիմնական խորհուրդն է նաև դպրոցների, գիտեք, դպրոց կրթությանը, մատաղ սերնդի կրթությանը մի տարվա, երկու տարվա ծրագիրը բավական չեն, դրանք
տարիների ծրագրեր պետք է մշակվեն, տարիներ, ինչպես են չինական ասասվածն է ասում, արդեն լրացավ, եթե ուզում եք սերոներ կրթեք, կազմեք 100 տարվա ծրագիր, շնորհակալություն։